Ժամի լրատվությամբ Ազատություն TV-ն է եթերում, բարև ձեզ։ Հայաստանի բոլոր մետաղական հանքերում կսկսվեն ստուգումներ։ Տրվելի քանձնարարականի մասին 3 Facebook-յան ուղիղ միացմամբ տեղեկացրեց Նիկոլ Փաշինյանը։ Բնապահպանական կանոնները Փաշինյանի ունեցած տեղեկությունների համաձայն չեն պահպանվել, բազմաթիվ հանքեր չեն կատարել մի քանի 100 միլիոն դրամի պարտավորությունները։ Որոշումն այսպես հիմնավորեց վարչապետը, նաև ասաց, օրենսդրությունն են ուսումնասիրում նոր հետազոտական աշխատանքը տանկերի եւ հանքերի շահագործման թույլ տվություններ չտալու համար։ Համապատասխան տեսչական մարմնին հանձնարարելու եմ առաջիկա օրերին ստուգումներ սկսել Հայաստանի Հանրապետությունում շահագործվող բոլոր մետաղական հանքերում, որովհետեւ բազմաթիվ հազանգեր կան այդ հանքերի գործունեության հետ կապված, դրանց գործունեության Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը եւ այսպիսով նաեւ բնապահպանական կանոններին համապատասխանության վերաբերյալ եւ իհարկե մենք այս հարցում լինելու ենք սկզբունքային եւ հետեւողական եւ այդ ստուգումները չափազանց կարեւոր եմ համարում։ Մենք չենք կարող ասել, որ Հայաստանի Հանրապետությունում հանքարդյունաբերության ոլորտը փակելու ենք, բայց մյուս կողմից մենք չենք կարող թույլ տալ, որ այդ հանքարդյունաբերության ոլորտում շահագործումը տեղի ունենա այն պայմաններում, ինչ պայմաններում այսօր է տեղի ունենում։ Ինչ նկատի ունեմ, բնապահպանական կանոնները, որոնք կարևոր են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, ժողովրդի առողջության եւ շրջակա միջավայրի պահպանման համար, մեր տեղեկություններով պատշաճ ձևով եւ պատշաճ մակարդակով չեն պահպանվում եւ մենք պետք է օգտագործենք բոլոր լծակները, բոլոր շահագործող հանքերին, հանքերի գործունեությունը համապատասխանեցնել խստիվ բոլոր բնապահպանական կանոններին եւ Հայաստանի Հանրապետության օրենսդրության պահանջներին։ Սա առաջինը։ Երկրորդը, ես ուզում եմ ասել, որ առաջկայում հիմա մենք ուսումնասիրում ենք օրենսդրական հնարավորությունը, որպեսզի նոր հետազոտական աշխատանքների եւ նոր թույլ տվություններ չտալ հետազոտական աշխատանքների եւ նոր հանքերի շահագործման։ Սա չափազանց կարեւոր մոտեցում է, միչեւ մենք որոշակի երաշխիքներ չունենանք, որ ահա այդ պրոցեսները կարողանալու են երաշխավորել այդ պրոցեսների կազմակերպումը բացառապես Հայաստանի Հանրապետության օրենսդրության պահանջներին եւ ընդհանրապես միջազգային կանոններին համապատասխան։ Հաջորդ խնդիրը, մենք տեղեկություններ ունենք, որ բազմաթիվ հանքեր չեն կատարել իրենց պարտավորությունները պետության նկատմամբ եւ բազմաթիվ վճարներ կան ռեկուլտիվացիայի հետ կապված, բազմաթիվ այլ օրենսդրական նրբությունների հետ կապված եւ այդ չվճարումները հասնում են ըստ որոշ տեղեկությունների մի քանի 100 միլիոն դրամի եւ առաջիկայում մենք պետք է ապահովենք, որ այդ բոլոր վճարումները պատշաճ ձևով իրականացվեն։ Եվ ընդհանուր առմամբ մենք չափազանց կարևոր ենք համարում, որ Հայաստանում հանքարդյունաբերության ոլորտում պահանջները եւ պրակտիկան բարձացվի եւ համապատասխանեցվի միջազգային լավագույն չափանիշներին, եւ սա համարում ենք ազգային անվտանգության խնդիր, եւ մենք համարում ենք շրջակա միջավայրի եւ ընդերքի խելամիտ օգտագործման խնդիր։ Եթե հանկարծ կպարզվի, որ որևէ ընկերություն կամ որևէ հանքի շահագործողներ ի վիճակի չեն կարողանում ուրեմն իրենց գործունեությունը կազմակերպել Հայաստանի Հանրապետության օրենքների պահանջներին համապատասխան, դրանից արդեն կբխեն իրավական համապատասխան հետևանքներ։ Ազգային ժողովում առավոտյան կրքեր են բորբոքվել։ Քրեական օրենսգրքում փոփոխությունների փաթեթի երկրորդ ընթերցման քվեարկություններ։ Պատճառը, հանրապետականներն առաջարկեցին այսօր քննարկումից անմիջապես հետո քվեարկել, որ վաղը մի քվեարկության համար չգան նիստի։ Ծառուկյան խմբակցությունից առարկեցին, շարունակում են նույն ոճով, ոնց ուզենք, այնպես կլինի։
Փոփոխություններն ըստ ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի հանրապետական նախագահ Գևոր Կոստանյանի վերաբերում են նաև պայմանական վաղաժամկետ ազատ արձակման ընթացակարգին։ Պատգամավորներին պարբերաբար հարգալից լինելու կոչեր անող ազգային ժողովի հանրապետական նախագահ Արա Բաբլոյանը ի վերջո հայտարարեց, եթե չեն կարողանում գալ համաձայնության, ինքը կորոշի այսօր թե վաղը կազմակերպել քվեարկությունը։ Քանի որ հատուկ ընթացակարգով մենք ունենք նախագիծ քննարկման համար, ես կարաշարկեի հիմա հայտարարեք նաև, որ երկրորդ ընթերցումը շուրջ 3-3 ամսվեցի 15-15-35 կողմերը կազմակերպենք այդ քվեարկությունը, որպեսզի վաղը մենք նիստ չունենանք։ Հակառակ դեպքում մենք այդ մի քվեարկության համար պետք է գանք նիստի։ Անկեղծ ասած, ինձ համառորեն շարունակում է թվալ, որ մեր աշխատանքի վայրը ազգային ժողովն է, եւ ինձ թվում է, ես չեմ սխալվում, ուստի վաղը աշխատանքի գալը, եթե ոմանց համար դա ծանր բեռ է, մեր կարծիքով դա մեր պարտականությունն է, եւ որևէ հրատապություն մենք չենք տեսնում այսօր 3-ին հրատապ կազմակերպել երկրորդ ընթերցման քվեարկությունը։ Ես խնդրում եմ ուշադիր, ով ուշ է ընկալում, մի քիչ ուշադիր լսեք, որ ընկալեք իմ ասածները։ Այսպես թե այնպես, մենք այդ օրենքը, այսպես թե այնպես, մենք այդ օրենքը պետք է քննարկենք այսօր եւ ավարտենք։ Եթե ուզում եք վաղը քվեարկենք, կարող ենք վաղ, ուզում եք թողեք երկուշաբթի օրը քվեարկենք։ Ասում եմ, ավարտվում է այսօր այդ օրենքը եւ ասեք պայմանավորվենք ժամ, որ քվեարկություն կազմակերպենք։ Ընդամենը դա։ Հիմա ես ներոցում ես վարման կարգով ասեմ, հետո ձեզ խոսք կտամ։ Ես ցանկանում եմ գործընկերներին իզուր գրքեր չէ այստեղ բորբոքել եւ ճիշտ պատկերացնենք կամ մոտենանք առաջարկին։ Առաջարկը եղել է հետեւյալը. եթե անընդունելի է, իրավունք ունենք եւ չընդունել։ Բայց առաջարկը հետեւյալն է։ Եթե քվեարկությունից հետո առաջիկա 3 ժամվա ընթացքում չլինեն նոր առաջարկներ, ապա նախագիծը ավտոմատ կերպով փաստորեն պատրաստ կլինի, որպեսզի մենք երկրորդ քննարկում իրականացնենք, երկրորդ քննարկումը ոչինչ չի փոխելու եւ մնում է միայն քվեարկությունը։ Եվ քանի որ մենք աշխատանքային ռեժիմում ենք լինելու այսօր, փոխանակ մենք ընդհատենք մեր աշխատանքը, գնանք վաղը հավաքվենք միայն քվեարկության համար, առաջարկը եղել հենց այսօր քվեարկել։ Եթե դեմ եք, կարող ենք վաղը քվեարկենք, բայց առաջարկը շատ տրամաբանական է, մի նեղվեք։ Այստեղ որից է մի այսպես խնդիր չկա, որպեսզի մենք մեկս մյուսին նեղացնենք, եւ կարծում եմ, որ շատ պարզ է։ Խնդրեմ, վարման կարգով պարոն Մելքումյան։ Այստեղ խնդիրը ոչ թե իրավական տեխնիկայի, իրավական ռեժիմի ճիշտ կամ սխալ լինելու մասին է, մտնոլորտի բարյացակամության ընկալելու մասին, որը մեկ իրավունք չունի, մյուսին ասի, եթե չեք ընկալել կամ ընկալել եք, այս բաներին պետքա վերջ տանք։ Դրա համար շատ դեպքեր եղան հենց սրա համար։ Մենք շարունակում ենք նույն ոճով գնալ, ընկալեցիր, ոնց կուզենք տենց կլինի, ոնց պետքա սենց կանենք։ Պետքա նորմալ հարգել մեկը մյուսի կարծիքը, գնալ ճիշտ ճանապարհով եւ ունենալ փոխհամաձայնության մտնոլորտ։ Ո՞վ իրավունք ունի մեկին ասի, դու ընկալում ես, թե չես ընկալում։ Էն էլ ստաժավոր պատգամավորների։ Շատ լավ։ Վարման կարգով Էդուարդ Շարմազանով եւ Ժորդ, նորից եմ ձեզ հորդորում, խնդրում եմ, եղեք մեկդ մյուսի նկատմամբ հարգալից եւ խնդրում եմ այստեղ հանգիստ մտքեր փոխանակենք եւ կրքեր չբորբոքենք։ Խնդրեմ։ Իմ շատ սիրելի պատգամավոր գործընկերներ, առանց բացառության բոլորին եմ դիմում։ Կարիք չկա փոքր բանից մեզ վեճ սարքել։ Խնդիրը չկա, մենք կարող ենք աշխատանքային կարգով քննարկել որոշը, այստեղ զուտ տեխնիկական խնդիր է։ Սա է, կարծում եմ, այստեղ կա հեշ, կարիք չկա այստեղ բանավեճ լինել։ Բան բոլորիս առաջարկում եմ վերադառնալ կառուցողական հուն, նորմալ աշխատել։ Ֆրակցիաներով որոշեք, երբ կասեք այն ժամը կպայմանավորվեք, կքվեարկենք։ Այսօր եք ուզում, այսօր քվեարկենք վաղը, վաղը։ Խայտիցի պոստի զավթրը, բույսի պոստի զավթրը։ Այս օրենքների փաթեթը, որ չի ընդունվել եւ մինչեւ հիմա չի ընդունվում, քրեակատարողական հիմնարկում պատիժը կրող որևէ դատապարտել պայմանական վաղաժամկետ ազատվելու իրավունքից այս պահին չի օգտվում։
Եվ չի օգտվելու այնքան ժամանակ, քանի մենք այս օրենքը չընդունենք։ Ինչի ենք մենք սարը, մենակ մի պատճառով, որ օր առաջ մեր երկրի դատապարտցալները կարողանան պայմանական վաղաժամկետ ազատվեն։ Մենք կարանք 3 օրի, մենք կարանք մյուս քառորյային էլ քվեարկենք այս օրենքը, բայց դա մեր կամայականությունը չի։ Խնդիրը նրանումն է, որ եթե մենք մյուս քառորյայում այս օրենքը քվեարկենք, այդ նշանակում է այս ամբողջ ընթացքում պայմանական վաղաժամկետ արձակման հնարավորություն չի լինի։ Ինչու՞։ Որտեվ այս օրենքը վերաբերում է պայմանական վաղաժամկետ ազատելու ընթացակարգին եւ մարմնի գործունեությանը։ Հիմա այդ մարմինը, այդ հանձնաժողովը նախկինում, որը կար հարգելի գործընկերներ, փաստացի եւ իրավաբանորեն չի գործում։ Եվ եթե մենք 6 ամիս հետո ընդունենք այս օրենքը, 6 ամիս ոչ մեկ չի ազատվելու պայմանական վաղաժամկետ։ Ձեր ժամը սպառվել է։ Պարոն Կոստայան, դուք որ դատախազ եք եղել, այդ ժամանակ էլ այդ հարցը դրված է։ Հիմնից ցավում եք, այդ երկար տարիներ այդ կալանավայրում այդ տղերքն տարապում են պայմանական վաղաժամկետ ազատման հետ կապված։ Մենք հասկանում ենք 5 րոպե առաջ, 5 րոպե հետո։ Ինենց եք ներկայացնում, ոնց որ այս տարիների ընթացքում ձեր ձեռը չել է, չի կարել այդ հարցերով զբաղվել, հիմա նոր ջիգար եք գերել, երեք այդ հարցերով եք զբաղվում։ Քիչ առաջ Facebook-յան էջում գրառում կատարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ինձ համար անհասկանալի է, որ կան քաղաքացիներ, ովքեր պատշաճ ճեվով չեն արձագանքում քաղաքացիական անհնազանդության բոլոր ակցիաները դադարեցնելու եւ արկա խնդիրների շուրջ կառավարության հետ աշխատելու իմ կոչին, գրել է Փաշինյանը շարունակելով. Սիրելի հայրենակիցներ, կրկին անգամ խնդրում, հորդորում եւ պահանջում եմ դադարեցնել քաղաքացիական անհնազանդության առանց բացառության բոլոր ակցիաները եւ աշխատել կառավարության հետ ձեզ հուզող հարցերը քննարկելու եւ լուծելու համար։ Ժողովրդի վստահությունը վայելող կառավարության դեմ ըստ Փաշինյանի քաղաքացիական անհնազանդության ակցիաներ իրականացնելը նշանակում է քաղաքացիական անհնազանդության ակցիաներ իրականացնել ինքներդ ձեր դեմ կամ իրականացնել սաբոտաժի գործողություններ։ Կրկին անգամ խնդրում, հորդորում եւ պահանջում եմ այս պահից դադարեցնել քաղաքացիական անհնազանդության առանց բացառության բոլոր գործողությունները, եթե դրանք սաբոտաժ չեն ընդդեմ ժողովրդի վստահությունը վայելող կառավարության, հետեւաբար ընդդեմ ժողովրդի, գրել է Փաշինյանը, որպես հետգրություն նշելով, նաև կոչ եմ անում մեր աջակիցներին այս ուղերձը տարածել, նաև համաձայն գործողություններ իրականացնել, քաղաքացիներին ներկայացնել նրա բովանդակությունը, իհարկե սիրո եւ համերաշխության մտնոլորտում, եզրափակել է վարչապետ Փաշինյանը։ Շարունակեմ ծրագիրը, եւ ընդամենը 1 շաբաթ առաջ ազգային ժողովի падգամավորի մանդատ ստացած ելքխմբակցության անդամ Ալեն Սիմոնյանը Facebook-յան ուղիղ եթերում հայտարարեց, որ падգամավորի լիազորությունները դադարեցնելու մասին դիմում է ներկայացրել խորհրդարանի ղեկավարին։ Այդ հայտարարությունը 3 տեղի ունեցավ Սիմոնյանը, ով նաև Երևանի ավականու ելքխմբակցության անդամ է, ասում է, որ ինքը ցանկանում է պահպանել ավականու մանդատը։ Պատճառների մասին Ալեն Սիմոնյանը մեր թղթակից Ռուզաննա Ստեփանյանի հետ է զրուցել։ Հարգելի ընկերներ, բարև ձեզ։ Ուզում եմ տեղեկացնել ձեզ, որ այսօր ազգային ժողովի նիստից հետո ես դիմում եմ ներկայացրել ազգային ժողովի ղեկավարությանը իմ լիազորությունները որպես падգամավոր դադարեցնելու մասին։ Արել եմ դա, քանի որ օրենքով սահմանված կարգով այն պարագայում, երբ որևիցե անձ, որը ենթադրենք, օրինակ իմ պարագայում ընտրվել է ավականի անդամ լինելով, ընտրվել է ազգային ժողովի падգամավոր, հնարավորություն է ստանում 7 օրվա ընթացքում ուղղել այդ իրավիճակը եւ ընտրել մանդատներից որևիցե մեկը։ Ես կրկնում եմ 155 հոդվածի համաձայն դիմում ներկայացրել Արա Բաբլոյանի անունով, ազգային ժողովի ղեկավարի անունով իմ լիազորությունները որպես ազգային ժողովի падգամավոր դադարեցնելու վերաբերյալ։ Ես կարող եի դա անել նույնիսկ վաղը, որովհետև այդ 7 օրը, որը որ օրենքը սահմանում է, լրանում է վաղը երեկոյան ժամը 6-ին, բայց ես դա արել եմ այսօր, ինչի մասին գրավոր տեղեկացրել եմ դիմումը մտկանելուց հետո, գրավոր տեղեկացրել եմ նաև Երևանի քաղաքապետարան, Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանին։ Ասեմ ձեզ, որ արել եմ այս քայլը
հանուն Երևանի, հանուն այն շենքերի, աղավաղված շենքերի, որը որ մենք ունենք, հանուն են անօրինական ձևակերպում ստացած սեփականաշնորված մանկապարտեզների, նկուղների, հանուն այն ծառեր, հատված ծառերի, հանուն այն բանի, որ Երևանի քաղաքապետարանում որևիցե մեկը եւ ընդհանրապես որևիցե տեղ պետք է չունենա կանանց նկատմամբ բռնությունը, հանուն լավ, հանուն մաքուր, հանուն սիրուն, հանուն ազատ Երևանի, որը մենք բոլորս շատ ենք սիրում։ Կտեսնենք իրադարձությունները ոնց կզարգանան, կրկնում եմ, օրենքի տարին համապատասխան այն 7 օրը, որը որ ես ունեցել եմ, ես 6-րդ օրը ներկայացրել եմ իմ դիմումը ազգային ժողովի ղեկավարին։ Ազգային ժողովի ղեկավարը ունի եւս մի քանի օր, եւս 7 օր այն բավարարելու, բայց այնուամենայնիվ այդ իմ դիմումը արդեն հիմք է հանդիսանում, եւ Երևանի քաղաքապետարանը այլևս չի կարող օրենքի տարից ելնելով չի կարող սահմանափակել իմ իրավունքը, որը ես ունեմ ազգային ժողովի պատգամավոր ընտրվելուց հետո, այն է ընտրություն կատարեմ եւ շտկեմ այն անհամապատասխանությունը, որը տեղի է ունենում այն պարագայում, երբ ես ավականու անդամ լինելով հանդերձ ընտրվում եմ ազգային ժողովի պատգամավոր։ Հուսամ դուք ինձ կսատարեք այս իմ որոշման մեջ, կրկնում եմ, սա արել եմ հանուն Երևանի, հանուն ազատ Հայաստանի եւ դուխով եմ արել, վստահ եմ։ Նախ եւ առաջ կցանկանայի բացատրեիք ձեր քայլը, ինչու վերցրեցիք մանդատը, երթվեցիք, ստանձնեցիք պատգամավորի լիազորությունները, բայց նույն օրը կրկին հրաժարվեցիք, ինչու՞։ Շատերի համար անհասկանալի։ Տեսեք, ասեմ, որ մանդատ վերցնել, չվերցնել գաղափար գոյություն չունի։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հերթական համարին տրամադրում է ձեր ասած մանդատ։ Անկախ նրանից, եթե ես նույնիսկ Հայաստանի Հանրապետությունում չլինեի այդ պահին, ինքը տրամադրել էր մանդատ։ Կարող եք հրաժարվել եւ չգալ երթվել այստեղ անմիջապես։ Այո, տեսեք, եւ 7 օրվա ընթացքում հնարավորություն է տալիս, որպեսզի մարդը հրաժարվի եւ այն անհամատեղելիությունը, որը գոյություն ունի, շտկի։ Ես կարող եի գալ չգալ ստեղ, բայց այն բանից հետո, երբ որ ես եկա ստեղ, ես արդեն ասացի լրագրողին, տեղեկություններ ստացա եւ ինքս իմ մեջ մտածելով հասկացա, որ ես այդ դամոկլյան սուրը եւ այդ իրավիճակը, որը որ կար քաղաքապետարանի շուրջ, պետք է պահեմ դեր, որովհետեւ դա ճիշտ է, այսինքն ժամանակի առումով ես պետք է այդ ժամանակը դեր ձգեմ, որպեսզի չմտածեն, որ ընդդեմ իրանք ինչ ուզում են կարող են անել։ Այսինքն ես տեղեկություններ ունեմ տարբեր, որ հիմա այն բոլոր գործընթացները, որ իրենք սկսել են, արագ-արագ կերպով արվում են։ Օրինակ, տեսեք, ձեզ մի օրինակ վերեմ, մոսկովյան Բաղրամյան խաչմերուկում իմ տեղեկություններով պետք է գովազդային մեծ եռակողմ վահանակ տեղադրվել։ Հասարակական աշխատությունների եւ բաների դադարեցրել եւ դրա տեղը սկզբից առաջարկեցին, չգիտեմ ինչ որ sense սյուներ պետքա տնկվեր եւ որը որ ուղղակի անհետացել, հետո այդ նյութն էլ հեռացվեց եւ այլն։ Հիմա անում են տարբեր գործողություններ։ Հիմա դուք ձեր պատգամավորի լիազորություններից հրաժարվեք, նորից դա ստանձնեք, դա կանխելու եք, այսինքն ես աշխատում եմ հնարավորություն ունենալ պետք եղած պահին մտնել քաղաքապետարան եւ իմ ազդեցությունը թողնել։ Հիմա դուք չեք կորցրել ձեր տեղը, ձեր մանդատը չեք կորցրել Երևանի ավականիով։ Ոչ, ես դեռ չեմ կորցրել, իրավական առումով չեմ կորցրել, որովհետեւ ավականու անդամ եք համարում, բայց երեք ստանձնել եք դուք պատգամավորի լիազորությունները։ Այո, ավականու գործնեությունը հանրային դիմումներով է եւ մի օր եք զուգահեռ։ Չէ, չեմ կարող զուգահեռ, կա համալրական նորմ, կա, եթե չեմ սխալվում, որը որ ժամանակ է տալիս, որպեսզի շտկվի այդ անհամապատասխանատվությունը։ Իսկ ես այդ անհամապատասխան ժամանակը փորձում եմ մաքսիմալ օգտագործել։ Հիմա դուք միանշանակ որոշել եք պատգամավոր չեք ուզում լինել, շարունակում եք ձեր աշխատանքը որպես Երևանու ավականու անդամ։ Ասեմ, միանշանակ որոշել եմ, որ ինձից ամեն ինչ կախված անելու եմ, որ կանխեմ այն գործողությունները, որը հանրապետական կուսակցությունը փորձում է անել։ Եթե պետք կլինի մնալ ավականու միջև, վերջ կմնամ, եթե հասկանամ որ ստեղ կարող եմ ավելի շատ այդ վերահսկեմ, կմնամ ստեղ։ Այսինքն դուք դեռ եւս հստակ չեք որոշել վայրեք դնում մանդատը, թե չեք դնում մանդատը, բայց ես արդեն ասացի, որ
ես դա դուք падգամավոր եք կամ Երևանի հականու անդամ Սիմոնյան տեսակ խնդիրը գիտեք ինչու մակատարան որ պարտավորությունն եք ստանձնում խնդիրը գիտեք ինչու մակատարան որ ես դրա մասին արդեն խոսեցի հիմա նորից վերադառնում ենք նույն բանին եւ նույն բանը դե հիմա հատուկ ազատ իմ սիրած ազատության ռադիկալանի համար ասեմ որ կա տեղեկություն, որ քաղաքապետարանը պատրաստվում է անկախ նրանից, թե ես մանդատս վայր կդնեի, թե չէի դնի, դիմի կենտրոնական ընտրական հանձնաժողով եւ զրկի ինձ այդ մանդատից։ Ես հանդիմացել եմ այդ որոշմանը եւ փորձում եմ թույլ չտամ իրեն։ Պատգամավորական մանդատից զրկի ավականու մանդատից։ Եվ ես արել եմ սա նաեւ, որպեսզի հնարավորություն չտամ, որ իրենք այդ քայլը անեն։ Դա պատճառներից նաև մեկն էր, մնացածը արդեն ասած։ Դուք վայր եք դնում, որպեսզի հետ գնաք, այնտեղ շարունակեք եւ վերահսկեք իրավությունը, քաղաքական իրավությունը ինձ կթելադրի, թե հետագա քայլը որը կլինի, ինչպես նաև իմ գործընկերների հորդորը եւ քննարկումը։ Այսինքն չի բացառում, որ նորից դուք այս 7-րդ ընթացքում ոչինչ չվերցնում եք պատգամավորի մանդատը։ Տեսեք, եթե հիմա իրանք այնուամենայնիվ օրենք խախտեցին, իսկ դա լինելու է օրենքի խախտումով, ես պնդում եմ դա եւ զրկեցին ինձ ավականու մանդատից։ Ես փաստացի այդ օրենքի անհամատեղելիությունը վերանում եմ։ Ան Սիմոնյան, բայց եթե դուք ստանձնեք падգամավորի լիազորությունները, այսպես թե այնպես դուք այլևս ավականիում չեք կարող աշխատել, ճիշտ է։ Այո, բայց ես ենթադրում եմ, որ մենք այս ժամանակահատվածում հստակեցում կունենանք, թե որտեղ ես ավելի, ես միգուցե մնամ ավական, ես նույնիսկ չհավակնեմ քաղաքապետի։ Ինչի՞ց է կախված այդ հստակեցումը։ Քաղաքականներից, քաղաքական իրավունքից։ Այս քաղաքական իրավունքը նաև Տարոն Մարկարյանի հնարավոր հրաժարականն է, որը հրաժարականը չէ, Տարոն Մարկարյանը անցյալ շաբաթ պատի հրաժարական տար։ Ինքը շուտվանից պետք է։ Գործում քայլեր չկան, բայց որոնք կստիպեն նրան հրաժարական տալ, դուք սկսելու եք այդպիսի գործընթաց։ Քայլ չէր, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ասաց, որ ինքը մերժում է հանրապետական կուսակցությունը։ Դա գործում քայլ չէր։ Նկատում եմ կոնկրետ պրոցես նրա հրաժարականի հետ կապված չկա։ Մեզանից որևիցե մեկը այդ պրոցեսը չի սկսել։ Փաշինյանն էլ չխոսեց այդ մասին պարոն Սիմոնյան, ասելով, որ երթե ինքը ցանկ հորդորի, ուզենա հորդորի, ապանակ ընդունի հորդորը եւ հրաժարական կտա, բայց առայժմ նման հորդոր հնչեցված չի։ Այո, հնչեցված չի առայժմ նման։ Որտեղ կիմանայի որ հնչեցած։ Մամուլը եւ սոցիալական ցանցերը ողողված են հենց այդ տեղեկատվությամբ, որ դուք ունեք որոշակի տեղեկություններ, որ գուցե Տարոն Մարկարյանի վրա ճնշումներ լինեն, նա հրաժարական տա եւ այս դեպքում դուք փորձեք ստանձնել Երևանի քաղաքապետի պաշտոնը։ Այսպիսի սցենարի շրջանակներում է այս 7 օրում ձեր որոշումը կայացվելու, երբ որ ասում եք իրադրությունն ենք նայելու, քննարկում ենք անելու եւ իրադրությունից արդեն հասկացա հարցը։ Ուրեմն մամուլին եւ սոցցանցերում եւ մեր համակարգացիներին վստահեցնում եմ։ Իմ անցած ճանապարհով ես երբևիցե առիթ չեմ տվել, որ իրենք մտածեն, որ ես տեսախցիկների առջև սուտ եմ խոսում կամ որևիցե բան թաքցնում։ Նման օրինակ չի եղել եւ հիմա բացահայտ ես ասում եմ, որևիցե քննարկում եւ որևիցե տեղեկություն, որ այսպես բանա լինելու դրա համար ես սա անել եմ, չի եղել ու չկա։ Ես դա արել եմ ինքնուրույն, իմ դա եղել է իմ որոշումը։ Ես դա չեմ քննարկել որևիցե մեկի հետ։ Ես օգտվել եմ այն իրավական հնարավորությունից, որը օրենքը ինձ տալիս է, որպիսի կրկնեմ, որպիսի հնարավորինս ազդեցություն ունենամ քաղաքապետում, քաղաքապետարանում եւ քաղաքապետի կողմից իրականացվող գործողությունները։ Պարզապես հասկանալի չի, այս 7 օրում ի՞նչ է շահելու։ Ի վերջո, եթե վերջնականապես որոշում կայացնեք, երեք քանի հարաբերակում եղավ իմ հետ կապված, մի ժամ առ ժամ բան է փոխվում, չէ՞ կարող վաղը բողոքի ցույց լինի, ենթադրենք հերթական ծառահատման հետ կապված։ Ասենք ամեն օր իրանք այնպես արագությամբ ինչ որ բաներ են, ասենք այն կրպակը, որը որ այրվեց Մոսկովյան Մաղրամյանի, այն անդուր կրպակը, իրանք հիմա վերականգնում են։ Հիմա ասենք դա նորմալ է, թե նոր արագի մեջ վերականգնում են։ Հնարավոր է հնարահամարում եք մեկ շաբաթում այնպես իրադարձություններ տեղի ունենան, որոնք կստիպեն Տարոն Մարկարյանին հրաժարական տալ։ Հնարավոր չեմ համարում որևիցե բան։ Ես ասում եմ, որ ես իմ քաղաքական գործունեությունը միտված է հանրապետական կուսակցության բացասական ազդեցությանը Երևան քաղաքում մաքսիմալ։ Պարզապես հասկանալի չի, թե այդ 7 օրում ինչ հարց եք լուծելու, որ սպասում եք, որ հետո վերջնական որոշում կայացնեք պատգամավոր լինել թե չլինել։ Սան հասկանալի է։ Ասացի արդեն Տարոն Մարկարյանը մի շաբաթ առաջ չէ, 15 օր առաջ Ջեփսեր Սարգսյանը հեռացավ, մյուս օրը հրաժարական։ Դե հիմա չի տվել եւ կարող է այս մի շաբաթում էլ չտալ։ Մտածում եմ երևի, որ կարող է այսօր տա կամ վաղը տա, չգիտեմ։ Դուք այդպեսի տեղեկություն ունեք, որ կարող է տա։ Ես մտածում եմ, ես այդպես տեղեկություն ունեմ։ Իսկ եթե չտա, դուք կդառնաք падգամավոր։ Իսկ կարող եմ գնամ ազգային ժողովի։ Կարող եք, իսկ եթե նա չտա հրաժարական, դուք կլինեք падգամավոր, կշարունակեք լինել падգամավոր։ Նորից եմ ասում, եթե ինքն այդպես բան լինի, ամենայն հավանականությամբ իրանք ինձ զրկելու են անօրինական ձևով ավականո մանդատից։ Ոստի այդ անհամատեղելությունը տեղի է գտնվում։
Հազարամյակի մարտահրավերներ ծրագրով Հայաստանը շատ հնարավոր է ստանա ֆինանսական աջակցություն։ Միացյալ Նահանգների նորանշանակ պետքարտուղարը, որը նաև կորպորացիայի տնօրենների խորհրդի նախագահն է, խոստացել է քննարկել այդ հնարավորությունը։ Ծրագիրը դադարեցնելու մասին կորպորացիան հայտարարեց 2008 թվականի մարտի 1-ի իրադարձություններից հետո։ Վերսկսելու համար Հայաստանը պետք է համապատասխանի մի շարք չափանիշների, այդ թվում քաղաքական։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Փոմպեոն պատասխանել է Հայաստանին հազարամյակի մարտահրավերներ ծրագրում ընդգրկելու և 140 միլիոն դոլարի օգնություն տրամադրելու Ամերիկայի հայ դատի հանձնախմբի առաջարկին։ Այս շաբաթվա մեջ նամակ հղելով Ամերիկայի հայ դատի հանձնախմբի նախագահ Ռաֆի Համբարյանին, ԱՄՆ-ի պետքարտուղարի պաշտոնը վերջերս ստանձնած Մայք Փոմպեոն ասել է, թե բարձր է գնահատում հազարամյակի մարտահրավերներ ծրագրում Հայաստանի կրթական համակարգին աջակցելու գաղափարը։ Հայտնելով Հայաստանին օգնելու իր պատրաստակամությունը, ԱՄՆ-ի պետքարտուղարը միաժամանակ նշել է, որ հազարամյակի մարտահրավերներ կորպորացիան հարցերը արագացված կարգով քննարկելու պաշտոնական ընթացակարգ չունի։ Մենք հույս ունենք, որ այս տարի Հայաստանի կառավարությունը առաջընթաց կարձանագրի հազարամյակի մարտահրավերներ կորպորացիայի գնահատման չափանիշներին համապատասխանելու ուղղությամբ, երբ կորպորացիայի տնօրենների խորհուրդը թեկնածուներին ընտրելու տարեկան գործընթացում կկարողանա քննարկել Հայաստանի հարցը, գրել է Մայք Փոմպեոն։ Նշեմ, որ ի պաշտոն է ԱՄՆ-ի պետքարտուղարը հազարամյակի մարտահրավերներ կորպորացիայի տնօրենների խորհրդի նախագահը։ ԱՄՆ-ի հայ դատի հանձնախումբը տեղեկացնում է, որ Մայք Փոմպեոն իր նամակում ոգևորություն հայտնելով Հայաստանի խաղաղ սահմանադրական քաղաքական եղանակով իշխանափոխության կապակցությամբ հաստատել է Ամերիկայի բարեկամությունը Հայաստանի ժողովրդին և խոստացել աշխատել Հայաստանի նոր կառավարության հետ ընդհանուր շահերի առաջընթացի համար։ Հիշեցնեմ, Հայաստանը ընդգրկված էր հազարամյակի մարտահրավերներ ծրագրում, ԱՄՆ-ից ակնկալվում էր 235 միլիոն դոլարի օգնություն հիմնականում ուղղված գյուղական վայրերի զարգացմանը։ Հայաստանը ստացավ այդ գումարի մի մասը։ 2008 թվականի մարտի 1-ի դեպքերից հետո ծրագրի գործադիր տնօրեն Ջոն Դանիլովիչը Հայաստանի նախագահ Ռոբերտ Քոչարյանին ուղարկած նամակում զգուշացրել էր, որ հազարամյակի մարտահրավերներ կորպորացիան իրավունք ունի կասեցնելու կամ դադարեցնելու Հայաստանի հետ կնքված համաձայնագիրը, եթե լուրջ քաղաքական հետընթաց է տեղի ունենում։ Ռոբերտ Քոչարյանի պատասխան նամակի տեքստը այդպես էլ չհրապարակվեց, չնայած այդ հարցով Գյումրիի ասպարեզ ակումբը նույնիսկ դատարան էր դիմել։ Հազարամյակի մարտահրավերներ կորպորացիայի ծրագրից Հայաստանը դուրս մնաց 2008-ին։ Քնչական կոմիտեն հաղորդել է, որ ապրիլի 21-ին Երևանի Ուլնեցի փողոցում տեղի ունեցած բռնությունների դեպքով մեկ անձ է ձերբակալվել։ Այդ օրը ժամը 13:30-ի սահմաններում քաղաքացիները բողոքի ակցիայի ժամանակ մասամբ փակել էին փողոցի ավտոճանապարհի երթևեկելի հատվածը, որի ժամանակ նրանց է մոտեցել Porsche մակնիշի երկու ավտոմեքենա։ Նշված ավտոմեքենաներից իջել են մի խումբ անձինք և մահակներով հարվածել փողոցը փակած, ինչպես նաև նշված տարածքով անցնող ավտոմեքենաներին և վարորդներին։ Դեպքի առթով հարուցվել է քրեական գործ մի խումբ անձանց կամ կազմակերպված խմբի կողմից խուլիգանություն կատարելու հոդվածով։ Ենթադրյալ կատարողներից մեկը քնչական կոմիտեի հաղորդագրության համաձայն Երևանի բնակիչ 30-ամյա Ա. Իսոյանն է։ Վերջինս ձերբակալվել է խմբի կազմում խուլիգանություն կատարելու կասկածանքով, ըստ իրավապահների։ Այսօր ԵՄ-ի աղբյուրների փոխանցմամբ Իսոյանը ազգային ժողովի հանրապետական պատգամավոր Միհրամ Պողոսյանի օգնականն է։ Պողոսյանը հայկական ժամանակի հետ զրույցում փաստորեն չի հերքել տեղեկությունը, հույս է հայտնել, որ համապատասխան մարմինները անաչառ կլինեն և շատ արագ կպարզեն իրողությունը, թե ինչու է իր օգնականը ձերբակալվել։ Thank you.
Facebook-ի գլխավոր տնօրեն Մարկ Ցուկերբերգը երեք ներողություն է խնդրել Եվրոպական խորհրդարանից այն վնասի համար, որ հասցվել է կեղծ լուրերի տարածման, ինչպես նաև օգտատերերի անձնական տվյալներ գողանալու հետևանքով, ինչը ընկերությունը չի կարողացել կանխել։ Ելույթ ունենալով Բրյուսելում խորհրդարանականների առջև Ցուկերբերգը հայտարարել է, որ Facebook-ը վերջին երկու տարիներին նոր գործիքներ է ավելացրել, սակայն բավարար ջանքեր չի գործադրել, որպեսզի դրանք չգործադրվեն իչարս։ Անցյալ ամիս Facebook-ն ընդունեց իր սխալը, որ 87 միլիոն մարդկանց, այդ թվում 2 միլիոն 700 հազար Եվրամիության քաղաքացիների անձնական տվյալներ հասանելի է դարձել քաղաքական խորհրդատվությամբ զբաղվող բրիտանական Cambridge Analytica ընկերության համար։ We didn't take a broad enough view of our responsibility. Now is a mistake, and I'm sorry for it. Եվ Մերժիր Սերժին նախաձեռնության անդամ Դավիթ Սանասարյանը վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ նշանակվեց պետական վերահսկողական ծառայության պետ։ Սանասարյանն այսօր Ազատության Facebook-յան ասուլիսի հյուրն է։ 17:00-ին Նարինե Ղալեչյանը ձեր հարցերը կուղի Դավիթ Սանասարյանին ուղիղ եթերում։ Այս պահին ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կհանդիպենք 14:00-ի թողարկման ընթացքում։